տեսեք ինչ իրավիճակ ունենք։ Կառավարությունը իրոք ջանք չի խնայում պաշտպանելու գրանցված եւ չգրանցված աշխատողներին, բայց որոշ գործարարներ ուղղակի իրենց ոտքերն են սրբում աշխատանքային իրավունքների վրա։ Երեկ նախարար Տիկին Բաթոյանը հայտնեց, որ որոշ սրճարանատերեր ստիպել են աշխատողներին սոցիալական աջակցություն ստացած փողը կիսել իրենց հետ։ Այսօր խոսվեց, որ Արարատ ցեմենտ ընկերությունը հրաժարվել է միանգամից 8 աշխատակցի ժամանակավոր պայմանագրեր երկարացնել, շատ լավ իմանալով, որ այս արտակարգ իրավիճակի պայմաններում մարդիկ չեն կարող բողոքել։ Իհարկե, սեփական բիզնեսի շահերը պաշտպանող խմբակցությունը ասաց, որ քաղաքական ենթատեքստ չկա, իրավական հարցեր են, բայց պարոն Աբովյան, երբ որ մոտենում եք այստեղ ու մարդկանց սովելուց եք խոսում, գուցե ջանք գործադրեք, որ այդ մարդիկ առանց աշխատանքի չմնան և 3000 դրամանոց բարեգործության կարիք չունենան։ Մի քանի օր առաջ էլ Գլորիա Կարի արտադրամասի աշխատողներն էր դուրս եկել փողոց իրանց ղեկավարի առաջնորդությամբ, Երևան Սիթի աշխատողներն են ահազանգում, որ տնորենը սպառնացել է, որ աշխատավարձ չի տա։ Հիմա նախատեսել եք մարդկանց բողոքների դեպքում տեսչական մարմնի վերահսկողություն։ Պարոն Օդոմյան, որպեսզի այս կարգավորումը իսկապես գործնական նշանակություն ունենա մարդկանց համար, պատրաստ եք ներդնել ահազանգման համակարգ, որպեսզի մարդիկ շատ հրատապ և մաչելի կերպով ահազանգեն իրենց աշխատանքային իրավունքների խախտման համար։ Եթե այդ ահազանգման, ազդարարման համակարգը գործիքը չլինի, ես չեմ հավատում, որ այս դրույթը կգործի, որովհետև բացարձակ փայլուն կարծիք չունեմ տեսչության մասին և տեսչության պետի հայտարարությունը աշխատանքային իրավունքների մասին, վստահ եմ, դուք լսել եք։ Ազդարարման համակարգ կներդնեք, թե ոչ։ Շնորհակալություն։ Ազդարարման համակարգը կամ նմանատիպ համակարգ նախատեսվում է 21 թվականի հուլիսից այդ համապարփակ բարեփոխումների և ուժեղացված տեսչական մարմնի շրջանակներում, նաև վերադառնալով Տիկին Սամսոնյանի առաջին հարցին արտադատական մարմնի հետ կապված, այժմ քննարկում ենք Լիտվայի փորձ աշխատանքային վեճերի կարգավորման, որտեղ գործում է հանձնաժողով 3 հոգուց բաղկացած գործատուների, արմիությունների և պետության ներկայացուցիչը, որոնք աշխատանքային օրենսդրության մասնագետներ են, իրավաբաններ են, և որոշակի հարցեր այդ մակարդակում քննարկվում է և գտնվում են լուծումներ, այսպիսով թեթևացնելով բեռը ի վերջո դատարանների վրա։ Վերադառնալով հարցին, ասեմ, որ ոչ միայն անձանցից ստացված դիմում բողոքների, այլև պետական և տեղական ինքնակառավարման մարմինների կողմից բարձրացված բողոքների և ահազանգերի դեպքում տեսչական մարմինը կարող է իրականացնել վերահսկողական գործառույթ, և ի վերջո սա մաքսիմալն էր այս պայմաններում, որ կարողացել ենք անել։ Տեսեք, պարոն Օդոմյան, եթե դուք հիմա եք ուզում գործարկել այս աջակցությունը աշխատանքային իրավունքների պաշտպանության համար ու չունեք ահազանգման համակարգ, չունեք գործիք, որ աշխատավորները իրենց իրավունքների խախտման մասին ձեզ տեղեկացնեն տեսչական մարմնին, այս դրույթը գործնականում նշանակություն չի ունենալու։ Ահա, լավ, կառավարությունը, բայց եթե տեսչական մարմինը ինչպես է ահազանգներ ստանալու, մամուլից մեզ տրված ահազանգները ձեզ են ուղարկվելու։ Թեժգիծը, նաև այսօրին ունենք թեժգիծ, որը 200-ից ավել հեռախոսահամարներ են սպասարկում, և նույն թեժգծով կարող ենք ստանալ բողոքները և փոխանցել։ Այսինքն միայն թեժգիծ այս պահին։ Այո։ Լավ։ Դե բոլոր գրավոր ստացված դիմումները մենք համապատասխանաբար փոխանցում ենք տեսչական մարմնին, եթե ստանում ենք նախարարությունը։ Ես պատկերացնում եմ, որ շատ ավելի ժամանակակից և մաչելի ահազանգման համակարգեր կարելի է գործարկել։ Ժորժ ջան, մոտս տպավորությունը ոնց որ ազվերին են ցպնես, թե սենց ինչ-որ սախ գժված ինչ-որ բաներ են խոսում։ Տիկին Նազարյան ջան, ուրեմն իրականում Տիկին Նազարյան ջան, ես այն խմբակցությունից եմ, որը շատ է հարգում կին և տղամարդ տարբերությունը, դրա համար ինձ կպայում շատ կորեկտ։ Ուրեմն Տիկին Նազարյան, երբ որ խոսում եք Արարատ ցեմենտի մասին, ինձ մոտ և պարոն Ավետիսյան, ինձ մոտ տպավորություն է, որ ուզում եք ինչ-որ ներքաշեք ինչ-որ բաների մեջ, խոսակցություններ, խաղեր, քաղաքական բարդույթ, չգիտեմ ինչ, ունեք ապացույց, ունեք իրավական երկիրը, իրավական երկիրը, պարոն Ավետիսյան, Տիկին Նազարյան, իրական երկիրը, չէ՞ Հայաստանը, չէ՞ հաստատ, հապա դիմեք դատարան, մենք ենթադրում ենք քաղաքական միտինգ 8-ի, 7-ի,
Nu-i jana si ducem, 10 milioane, 10 milioane marcați masin mătațec, vor să oram gorțeni. Inați masin mătațec. Voi să duce că ghite si șca, meng ientadrum, voi să iese lică banem ientadrum. Hosume că irec hazard dram neri masin, zic gastic bațem. Et irec hazard dram anoț, vor aspe că irec hazard dram arji de pare rari topra că zei, gorța lui tănaie. Vor ein pesaj hatel, vor 3000 cam 5 cam 10 cam vor de ghiță tivă 3000, ăsta de ranel ca în radar n-am, vor caric ce linii, martic ciune n-an ai toprac neri caric. Ismice martic unen, harul tocos i-am stan al lui en, harul tocos. Inci vera pe mine mâna țața arțerin, cărchina în cam arat cement. Ժողովուրդ, ինչն է ձեր նպատակը, Տիկին Նազարյան, պարոն Ավետիսյան, ինչ եք ուզում դրանով ասեք, ասում եք բիզնես շահերի պաշտպանող խմբակցություն, ով ասեց այո, լտենամ, դու ասեցիր, դե հիմա մի հատ ապացույց բերեք, մի հատ, գոնե գետ մի հատ ապացույց բերեք, որ մենք ստե նստած բիզնես շահեր ենք պաշտպանում, չեք կարա, չէ՞ բերեք, հաստատ չէ, պարոն Աբովյան, պարոն Աբովյան, նախ ժամանակը սպառվեց, հետո ազվիրինից եք խոսում, սաղից բետար ազվիրին եք անում, վերջացել է ձեր ժամանակը։ Ինչ վերաբերում է, ինչ վերաբերում է ձեր ժամանակը։ Չէ, պարոն Աբովյան, գոռում եք, գոչում եք մեզ, մի ներդրեք, ոչ մի խնդիրներ, մենք խնդրում ենք։ Պարոն Աբովյան, արել ենք, անել ենք, պարոն Աբովյան, խնդրում եմ, հանգստացեք։ Շնորհակալություն։